Մեր կառավարության մշտական շեշտադրումներն է տնտեսվարողների գործունեության խթանման համար հնարավորինս նպաստավոր պայմաններ ստեղծել է։ Կարևոր է ամեն կերպ խթանել հայկական արտադրողին, թե մակրոտնտեսական առումով մրցունակ միջավայր ապահովելու, թե տնտեսվարողի գործունեությանը տարբեր միջամտությունները իապես նվազեցնելու տեսակետից։ Պետությունը պետք է արդյունավետ միջամտի և ոչ թե օրերով և շաբաթներով լարվածության և ավելորդ հոգսերի մեջ ներքաշի մեր տնտեսվարողին։ Որպես այդպիսի մի քայլ, հանձնարարում եմ սահմանափակել յուրաքանչյուր օրացուցային տարում Հայաստանի Հանրապետության հարկային մարմինների կողմից օպերատիվ հետախուզական միջոցառումները մեկ անգամով, մեկից ավելի անգամ ստուգումները վերապահելով միայն բացառիկ դեպքերում խիստ ծանրակշիռ հաստակների պարագայում վարչապետի թույլտվությամբ։